Ինչ որ բան եղել է, որ փորձել եք չի ստացվել։ Ինչ get-ը։ Ինչ անել get։ Դե հա։ Ահա։ Իսկ ճիշտ է հավաքել։ Այդ specification-ի մեջ ոնց որ գրած է ամեն request ինչա անում, չէ՞։ Հիմա եթե դու ինչ որ մի բան ուզում ես get-ով ստանաս, պիտի այդ get-ը body չունենա, պիտի ճիշտ ոչ ունենա։ Ոչ-ի ինստիտուտը ճիշտ է մարել։ Հա։ Պրինցիպի get-ի դեպքում դաժե եթե body ունենաս, դա չպիտի խանգարի։ Այդ դեպքում body-ն ignore արվում ամբողջությամբ, էլի։ Այն բանի get-me-ն փորձել ես։ Մի հատ get-me ունեինք, չէ՞, body այդ bot-երի համար, որ վերադարձնում էր այն բոլոր տեղերը, որտեղ ինքը օգտագործվում է։ Get updates կամ get-me-ն այդ bot-ի մասին ինֆոներ։ Get updates-ին ես ստանում եմ։ Այդ get-ը։ Բայց ինքը այս կողքը չպիտի get նշենք, ես post-ով եմ այդ get updates-ը ստանում։ Հա, կոնկրետ այս դեպքում ինքը ոնց որ երկու դեպքում էլ նույն բանն է վերադարձնում, հա։ Այդ նույն endpoint-ը իմպլեմենտացրած է համ get-ի համար, համ post-ի համար։ Այսինքն դու եթե post ես անում, ինքը մեկը տակից get է աշխատում։ Հա, այսինքն ինքը քո ուղարկած ինֆոն ոչ միտեղ save չի անում, ու քեզ վերադարձնում այն, ինչ որ get-ով կվերադարձներ, sense տենց։ Հիմա post-ով error է դրում, բայց get-ով աշխատում է։ Պիտի որ երկուսն էլ աշխատեր։ Իսկ մարդը որ ասենք group-ի member-ների անունները վերցրել է, բայց get-ով ստացվել է։ Չգիտեմ, ստացվել է։ Այդ documentation-ում պիտի գրած լիներ։ Telegram bot API։ Documentation-ը ես օրինակ ստում եմ գրած documentation-ը, twin documentation-ը, սրանից ավելի բան դժվար կարողանանք մի օր գտնել։ Պրոստը շատ դժվար է միջից ինչ-որ բան գտնելը։ Ոնց են գտնում ճիշտ։ Հա, պրիտոմ get updates-ը ինքը error չէր տալիս, բայց ամենավերջին իրադարձություններն էլ update չէր անում։ RP մասը կամ մնացել էր։ Ամենը չպետք է լիներ։ Մնացել էր։ Ինչը պետք է լիներ։ Սկզբում ամենը ինվեստիգացիա։ Ինչա դա նշեցի։ Եթե դու մի հատ member-ին հնչեցի, նորից այդ արեցի, նորից սուպեր։ Ճիշտ ասած, այստեղ sense բան կա, get chat member։ Այս վերադարձնում է կոնկրետ ինչ-որ member-ի, այս վերադարձնում է member count, chat administrator, chat, leave chat, ու ինձ թվում է էլի տենց լիքը բաներ կլինի, որոնցով կարաս ստանաս քո ուզած ինֆոն, բայց ցավոք ես անգիր չգիտեմ ինչ կա ստեղ։ Եսիմ connection-ի հետ կարա լինի, կարա server-ի հետ կապված լինի։ Չգիտեմ ճիշտ ասած։
Առաջինն է connection networking continue. Չէ, նայած ինչ connection error լինի։ Հա, ամեն դեպքում չի որ քեզ ասելի է դու connection չունես։ Կարող է հրամանը այդ էլ մի ֆակտ։ Դու կախված պատճառից էլի, ես չեմ կարող բան անեմ, ոնց որ միանշանակ ասեմ թե այդ ինչից է։ Ինչ էիր հարցնում Լիանը։ Իսկ կողքը սենց scroll անելով իջա, եկավ available methods։ Սենց ինչքան scroll անես, այդքան տարբեր բաներ է բացվելու։ Այդ կողքինն է, որ scroll անելով իջնում ես, գալիս հասնում ես, գալիս է այդ available methods։ Էսա, վերնագիրը։ Որ memory ID-ն որ ուղարկում ես։ Բոդին ոնց հասկանանք, ոնց ճիշտ գրենք, էլի մեկ ստացվում է, մեկ չի ստացվում է, դեռ ուզում հասկանանք։ Ճիշտ Օրինակ send message-ի վրա նայենք, այդ requirement-ից ոնց կարանք հասկանանք send message-ի բոդին պետք է լինի։ Вообще տենց լիքը tool-եր կան JSON validator, հա, երևի։ Որտեղ կարաս JSON գցես, ինքը ասի ֆորմատիդ մեջ ինչն է սխալ։ Որն է ինքը հասկանում։ Նայ, ամեն request-ի տակ Send message-ը ուզում օրինակ գտնեմ ստեից։ Արի այս օրինակի վրա նայենք, հա։ Ասում է պիտի ուղարկես chat ID, որը կամ integer-ա կամ string-ա, ու user ID, որը integer-ա հաստատ։ Այդ նշանակում է, որ քո JSON-ը երկու հատ key value է։ Հա։ Ու այս դեպքում մի հատ է, այս դեպքում, չգիտեմ, մի հատ required-ը, մնացածը optional են։ Նայած դու ինչ ես ուզում ստանաս այդ բային, ըստ դրա դինամիկ փոխվելու է քո body-ի JSON-ը։ Ինքը ավտոմատ է, չէ՞, գեներացիոն key-երը։ Ինչ key։ Օրինակ ես որ Ինչ key-ի մասին է խոսքը։ Իրա ուզում request դարձնեմ link-ի, ինքը ավտոմատ է key-երը ձևավորում։ Չէ, key-երը ինչ որ մեկը գրում է։ Չէ, post-man-ի մեջ որ տանցավորում ես, ինքը կողքից այդ URL-ի մեջ ավտոմատ գրում ես որ Որպես պարամետր։ Օրինակ ես գրում եմ, հա, ինչ է գրել, Չգիտեմ ինչ ավտոմատ գեներացվող key-երի մասին եք ասում, ժողովուրդ ավտոմատ ոչ մի բան չի գեներացվում։ link-ի ես իմ URL-ի շարունակություն է, հա, այդ query պարամետրերն է, այդ պարամետրերը կապ չունի URL-ի մեջ կգրես, թե post-man-ում են ներքևը կգրես, ինքը նույն բանն է, էլի։ ինքը ավտոմատ Դա այդ post-man-ի հնարավորություն է ուղղակի։ Հա, բայց ինքը ոչ մի բան չի գեներացնում։ Ինքը ուղղակի դասավորում է, հա, հա, հա։
Ուրիշ։ Давай։ Էշտ вообще էշտ չէ, այս հարցը, այն հարցերից էր, որ պիտի գնամ տունը մտածեմ, հետո ասեմ։ Shift արած, հա։ Հա։ Երբ ենք սկսել, օգոստոսի 21-ին։ Սեպտեմբերի 9-ին ենք սկսել, ես հաստատ գիտեմ առաջ։ Չէ, օգոստոսին ենք սկսել հաստատ։ Հա։ Սեպտեմբերի 9-ին էր առաջի դասը։ Սեպտեմբերի 9-ը 5 շաբթի է եղել, հաստատ չէ։ Հա, սկսել ենք օգոստոսի 9-ին։ Հա, օգոստոսի 9-ին, ճիշտ է։ հա։ Արել ենք 3, 9, 12, պիտի անեինք 16։ Ուֆ։ Մյուս տարվա մեջ, հա։ 18 լեկցիա, 18 վիդեո ունենք արդեն, 4 հատներ եթե հաշվենք, որ պետք է ունենք 22։ Կմնար Ուսմա մեջ ինչքան 8 շաբաթ կա, 8 շաբաթ անգամ 24։ В общем, բան չի մնացել։ 6 պլյուս չէ, այսօր Դավիթը հաշվել էր 8 դասա մնացել կարծեմ դες։ Հա։ Այդ երբ են վերջացել։ 8 դասից։ Ինձ մի հատ հարց է տակ։ Ահա, հարց է տակ։ Մենք կարանք ու դասի մեջ որոշենք որ ենք գնում։ Ուր եք գնում։ Այդ Telegram-ի chat-ում այդքան sticker ու test message ուղարկելու տեղը կարեք որոշեիք։ Ես իմ, հա, պրինցիպի կարակ։ Ֆունդամենտն է որոշելու։ Ես կարողը խաշինիսը խառնեի, գիտեի պիքսելի խոզից պետքասան։ Ասեսոր դու դրան վար էի ասում, ես դերեր չեմ։ Ես ուղղակի չկարծա փոխման նստացնեմ դրա համար չկամ։ Դե եթե խաշ ենք ուզում ուտենք, եկեք շաբաթ առավոտը գնանք խաշ ուտելու։ Հա, Մյուսը շաբաթ Բայց մի հատ բան ասեմ։ Առավոտը։ Կարանք նայած կհաշկետ չեք կարս տեղավորել։ Բայց ոչինչ Կիրակի հա, բայց շաբաթ։ Կիրակի, в общем, որոշեք։ Լրիվ Ով չի սիրում ուրիշ բան կոկել։ Հայրը կարա ով չի։ ով չի սիրում, կարա պրոստը խմի։ Ես տենց եմ անում միշտ, ես խաշ չեմ սիրում, մենակ խմում եմ։ Իսկ խաշը որ դրան։ Ոչ մեկ խաշ չի սիրում, չէ։ Սիրում ես։ Պրոստը հետո չեմ սիրում։ Խմելու հետո է լավ չի։ Խաշը գերեմ երկու ամիս խաշը։ Սխտորի խաշի մեջ է։ Խաշի։ Բարդ սխտորը։ Որտեղ են դեպ խաշը։ Բանում, Երևան պանդոկում օրինակ։ Հա, բանից։ Դու ուզում էիր արագացում։ Եթե արագացում մեկ է ինձ։ Արագացում մի անգամ եմ խաշտել։ Չգիտեմ դու որտեղ ես եկել։ Ես այն անգամ էլ ասում, բացի խմբակային սոված մնալուց ինչ նախաձեռնեք, ես մեջն եմ, в общем, ինձ Պաս չպահենք, վեգան չդառնանք։ Ես դեպքում բաղկրան եմ։ Մնացած ինչ ասեք, անենք, в общем։ Հա, ամեն ինչ, ցանկացած Դավիթը էսի բան կանի։ բարիս բոնի մաստով, в общем, բացի այդ երկուսից ամեն ինչ, в общем։ Սոված մնալուց ու վեգան դառնալուց։ Հատկապես վեգան դառնալուց, որտեղ ավելի լավ է սոված մնալ։
Քաոսը ոնց հասկանում։ Այսքանից հետո։ Ոնց ուզեք։ ու միսը շատ։ Հիմա բայց ինչ ենք անում։ Ու հավիք չէ։ Да, Հիմա 10 ենք անում, ընդմիջմանը արագ կորոշենք в общем։ Հիմա չենք գտնում խաշ ուտելու հաստատ։ Այո։ Ես вообще ամեն ուրբը տենց էլ անում եմ ձեր դասից հետո միտեղ անջատվելու։ Լավ, այսօր հետաքրքիր բաների մասին ենք խոսալու։ Հետաքրքիր հարցեր, որոնք ձեզ հաստատ ինտերվյուերները տալու են։ Իհարկե տեսական են հարցնելու, ոչ մեկ չի սպասում, որ դուք գործնականում սա կիրառել եք, որտեվ այս approach-ներից ամեն ինչը ենթադրում է, որ դուք պիտի ոնց որ մի անգամ դրա մեջով անցնեք, հա? Իսկ սրանք իրանցից ներկայացնում են տարիների experience-ի կուտակած փորձի արդյունք, հա? Երևի ճիշտ ասեցի։ Բայց ոնց որ ասում եմ մի հատ ձև կա, որ ոտդ խփած քարին հետո իմանաս, որ ցավում է, մեկ էլ որ մեկը ասում է, որ եթե խփած ցավալու է, էլի։ Հիմա այս դասի իմաստը այն է, որ իմանաք, որ եթե ոտդ խփեցիր, ցավալու է։ Որպես այդպեսին հարցը հնչում է սենց մոտավորապես, ոնց հասկանալ, որ բավարար չափով տեստ արած է այդ application-ը, հա։ Նման հարցի պատասխանելու համար պետք է տալ շատ տարբեր ու շատ հետաքրքիր հարցեր։ Սկսած այդ application-ի ինդուստրիայից, requirement-ից, օգտագործողների տարիքից եւ իրանց ֆիզիկական հնարավորություններից սկսած մինչեւ ինդուստրիա, ռիսկեր եւ այլն, հա։ Համար մեկ բան է, որ պետք է հաշվի առնել, այդ application-ի ու իր բիզնես ոլորտից բխող ռիսկերն են։ Մի խոսքով բավարար է տեստինգը այնքան ժամանակ, երբ որ ինքը cover անում application-ից բխող բոլոր ռիսկերը, հա։ Այսինքն այդ ռիսկերի մեջ մտնում է իհարկե application-ի 100%-անոց բիզնես լոգիկայի ապահովումը։ Այսինքն ինքը ոչ միայն պիտի 100%-ով ճիշտ աշխատի, այլ նաև իրանից բխող մնացած բոլոր ռիսկերը պիտի փակած լինի, որ մենք համարենք, որ մենք բավարար քանակությամբ տեստ ենք արել այդ application-ը։ Ոնց է կարելի մոտենալ դրան, հա, ու նենց անել, որ դա չտևի ավելի երկար ժամանակ, քան այդ application-ը մեզ պետք կգար, հա։ Այսինքն եթե այդ application-ը մենք օգտագործելու ենք մի տարի, չի կարելի իրան 2 տարի տեստ անել, 3-րդ տարում նոր ռիլիզ անել։ Մեզ հիմա էր պետք, որ մի տարի օգտագործենք։ Գոյություն ունի մի հատ գաղափար, որը կոչվում է defect clustering, ու ինքը ապահովում է application-ի ավելի հավանական պրոբլեմատիկ զոնաների ուսումնասիրությունը։ Այս approach-ը ամբողջ application-ը բաժանում է իրար մոտ ֆունկցիաներով, հա, ինչ որ կոնկրետ մասերի, դրանք կարող լինեն viewer, դրանք կարող լինեն ֆունկցիաների տեսակներ, դրանք կարող լինեն application-ի տարբեր layer-ներ, հա, front-ը, API-ը, back-end-ը, database-ը եւ այլն, ու իրանց մեջից հնարավոր ավելի շատ defect պարունակող մասերը առանձին ուսումնասիրության են ենթարկվում, հա։ Այսինքն ամբողջ application-ի համար կարող ընտրված լինի մի հատ approach, որով սաղ application-ում բոլորը աշխատում են, բայց, չգիտեմ, API-ի մի հատ layer
պիտի պարտադիր white box test արվի, օրինակ, որովհետև ամենաշատ հավանականությունը, որ մենք խնդիր կունենանք, հենց այդ մասում է։ Նորից եմ ասում, այս ամեն ինչը միշտ գալիս է ցանկացած application-ի սպეციფիկացիայից։ Այսինքն ամեն անգամ տարբեր բաներ է անգնելու defect clustering-ի տակ, հա, սենց ասած։ Ամեն անգամ տարբեր area-ներ, տարբեր զոնաներ են հանդիսանալու ավելի հավանական դեֆեկտավոր։ Ոնց նենց անել, որ մեր տեստերը, եթե մեր application development process-ը երկարատև է, տարիների ընթացքում չկորցնեն իրանց էֆեկտիվությունը, հա։ Այս pesticide paradox-ը եկել է տարբեր բաների բույսերի նկատմամբ օգտագործվող թունաքիմիկատների ուսումնասիրությունից, հա։ Ինքը հենց բանի բուսաբուժության մեջ էլ է ոչ մի տենց օգտագործվում։ Երբ որ ինչ որ տենց միջատների բաների դեմ մի քանի տարի շարունակ կիրառվում է նույն թունաքիմիկատը ոնց որ տվյալ բանը սկսում է չազդել այլևս այդ կենդանիների նկատմամբ, հա, պիտի մի հատ ուրիշ տեղ օգտագործվի։ Նույն բանը ստեղ է։ Եթե երկար ժամանակ նույն кейսերով, նույն approach-ով, նույն մոտեցմամբ անընդհատ տեստ արվի նույն բանը, այդ տեստերը կկորցնեն իրենց էֆեկտիվությունը։ Դրա համար որոշ պարբերությամբ, հա, ըստ phase-երի, milestone-ների բաժանված անընդհատ review են արվում այդ test case-երը, ու եթե հիշում եք, մի հատ տենց ստատուս ունեինք case-ում իր ակտիվության, հա, deprecated։ Այդ deprecated-ը դնում են այն case-երի վրա, որոնք իրականում ակտուալ են, ճիշտ է այդ test case-ը ստուգել, բայց այլևս ոնց որ ինքը օգուտ չի տալիս։ Դա նշանակում է, որ իրան փոխարինող մի հատ ուրիշը կա արդեն։ Հա, այսինքն այն հնացել էր, մի հատ ուրիշն ենք օգտագործում իր փոխարեն ու կարող է հաջորդ phase-ում նորից շուտ տանք իրան։ Հա, այսինքն 6 ամիս այս case-երով ենք արել, 6 ամիս մյուս, 6 ամիս հետո այն երրորդը չենք հորինում, նորից հետ ենք գնում, այն հներով ենք անում։ Սա որոշակիորեն ապահովում է այդ էֆեկտիվությունը, ճիշտ է։ Էլի 100%-ով ոչ մի բան չի ապահովում, հա, բայց գոնե էֆեկտիվության բարձրացում է ապահովում։ Այդ օրինակ ասեք մի հատ այդ բանի։ Օրինակ ասեք, օրինակի վրա ոնց է լինում, որ test case-ը բան չի օգուտ չտալիս։ օգուտ չի տալիս։ հիմա տենց developer-ները չեն սովորում, այլ ֆունկցիոնալը ոնց որ, հա, ոչ միայն developer-ը, այլ նաև բոլորը սովորում են, հա, որ sense defect-ները, sense բաներ ենք մենք միշտ ստուգում, դրան ավելի շատ ենք ուշադրություն դարձնում, բայց կողքից ահագին բան կարող է սկսի վրիպել մեր աչքից, հա։ Այսինքն նույն նեգատիվ ու պոզիտիվ տեստինգի բաներն է, հա, տարբերություններն է։ Եթե մենք անընդհատ մեր positive flow-ն ստուգենք, համոզվենք, որ միշտ ճիշտ պարամետրերով ճիշտ է աշխատում, ոչ մեկ սկսի չնայել, բայց սխալ պարամետրերով էլ է ճիշտ աշխատում, թե սխալ է աշխատում, հա։ Ամեն դեպքում մեր ցանկացած արած տեստինգի բուն իմաստը, հա, նպատակը իր առաջնային, դա դեֆեկտների բացառումն է, բայց որը չի ապահովում փաստը, որ եթե մենք 100% defect free ենք այս պահին, մեր application-ը աշխատում է նենց ոնց որ նախատեսված էր ու ստաբիլ է։ Ինչ է նշանակում այդ ոնց նախատեսված էր ու ստաբիլ է ու խի կարանք գանք մենք տենց եզրահանգման, որ երբ որ մենք ունենք կոնկրետ ընտրված մեխանիզմներ, որոնք կիրառվել են արդեն, հա, բայց մենք հաշվի չենք առել կոնկրետ մի հատ ինչ-որ մի բան,
ոչ requirement-ում ա եղել, ոչ մեր մտքով ա անցել, ոչ ինչ-որ մեկի մտքով ա անցել ու դա production-ում ա, միշտ կարա գա user-ի կողմից ինչ-որ անհավանական case, հա, որը լրիվ նորմալ երևույթ է, ոչ մեկ դրան տենց վատ աչքով չի նայում, եթե այդ critical flow-ի մեջ չի մտել ու նամանավանդ մեզ ոչ մեկ չի ասել դրա մասին, հա, որ կարա սենց բան լինի։ Այդ իհարկե չի վերաբերվում կոնկրետ մի քանի ինդուստրիայի բիզնես application-ների, որոնցում вообще requirement-ի սխալներ պիտի չլինեն, հա, որպես այդպեսին։ Եթե տենց application-ում requirement-ի սխալ կա, այդ application-ը ամենայն հավանականությամբ այդ մարդկանց այդքան էլ պետք չի, հա։ Եթե բանկային ոլորտի application-ը, որտեղ security խնդիրներ կան, նշանակում է այդ բանկին այդքան էլ պետք չի այդ application-ը, որտեղ եթե պետք կլներ, իրանք առաջի բանը որ կմտածեին, դա բանկի անվտանգությունը կլներ, հետո նոր կլիենտների։ Ինչի կարանք մենք գանք նորից նույն փաստին, որ դաժե եթե մենք application-ը վստահ ենք, որ 100%-ով ճիշտ տեստ ենք արել, ինքը մեկը նորմալ չի աշխատում, հա, որովհետև մենք տեստ ենք արել ոչ ճիշտ պահանջով, հա, այսինքն այդ ճիշտ պահանջի մեջ միշտ մի 90%-ով բոլորը մոռանում են այդ non-functional requirement-ի մասին, թե application-ը ինչ արագությամբ ու երբ պիտի աշխատի, հա։ Երբ որ ինչ-որ մոդեռնիզացիա տեղի ունենում կամ ինչ-որ, չգիտեմ, application-ը արդեն production-ում ունենք ինչ-որ monitoring-ի տվյալներ եւ այլն, հիմնականում պետք է լինում որոշ կարեկցիաներ, հա, այսինքն նես չի application-ը դրինք production-ում, ձեռներն ես լվացան գնացինք տուն, մոռացանք դրա մասին։ Չէ, կախված մեր target user-ներից, մեր application-ը օրվա տարբեր ժամերի տարբեր load է ունենալու։ Կապ չունի աշխարհի որ կետում են դա օգտագործում, հա։ Դա կախված է առհասարակ աշխարհում բնակչության տարբեր երկրներում այդ երկրների բնակչության հետաքրքրություններից ու իրենց ապրելակերպից իհարկե։ Եթե application-ը US-ում է աշխատում, դա նշանակում է, որ ինքը մոտ 12-ից 14 ժամ ակտիվ կյանք ունի, հա, որտեվ US-ի time zone-երը նենց է բաշխված, որ ոնց որ մի app-ից մինչև մյուս app շատ երկար ժամանակ է, հա, այսինքն երբ որ ստեղ ցերեկ է, ստեղ գիշեր է, երբ որ ստեղ գիշեր է, ստեղ ցերեկ է, այդտենց բան է ստացվում մի հատ ու application-ը հանգիստ չի ունենում, ոնց որ ինքը ստաբիլ նույն load-ով է աշխատում, բայց ասես մի հատ gap հալնում, երբ որ ամբողջ Ամերիկայում գիշեր է։ Բայց դա էլ է հարաբերական, հա, այսինքն եթե application-ը նախատեսված է, չգիտեմ, գիշերային կյանքի համար, հա, ինքը նախատեսած է, որ, չգիտեմ, club-երում տեղ ռեզերվանի կամ, չգիտեմ, գիշերը Uber կանչի քո համար, երբ որ դու խմացած մի ժամը հեռախոսիդ չես նայել, в общем, չգիտեմ ինչի համար է նախատեսված, բայց գիշերը աշխատող application-ի համար էլ հակառակն է։ Ինքը ցերեկվա ժամերին է հանգիստ լինում։ Այդ upgrade-ները ոնց որ ամեն application-ի ինչ որ մի հատ կյանք ապրելուց հետո պետքա միշտ կարեկցիա արվի։ Հա, այսինքն երբ որ եթե application-ը մաքսիմալ ակտիվ է գիշերը, դու պետքա սարքես նենց որ ինքը գիշերը ավելի շատ հզորություն ստանա սերվերների, իսկ ցերեկը երբ որ դա պետք չի, դա քչացնես, որպեսզի քիչ փող ծախսես։ Ու մենակ դրա մասին չի, մենակ իրականում փող խնայելու մասին չի խնդիրը, այլ որ application-ը օրվա ցանկացած պահի աշխատի նույն ստաբիլությամբ։ Հա։ Ստաբիլ աշխատելու մասին պատկերացումները մի քիչ կարան շատ ավելի լայն լինեն, հա, մենակ load-ի մասին չի խոսքը, այլ նաև application-ի կոնկրետ ֆունկցիոնալի մասին է խոսքը, որ եթե application-ը անում է այս տվյալ բիզնես պահանջը, բայց անում է այնքան երկար, որ դա մարդուն այլևս պետք չի, այդ application-ը չի ծառայում իր նպատակին, հա։
Եթե, չգիտեմ, դա օրինակ ֆոտոյի application է, այդ մեր կամերան է։ Կամերան ունի վատ performance, բայց իդեալական աշխատող ֆունկցիոնալ, հա։ Այսինքն դու սխմեցիր բաթոնը, ինքը հենց այդ վարկյանը պիտի նկարեր, բայց ինքը նկարում է միշտ հաջորդ վարկյանը, հա։ Ինքը նկարում է քո ուզած կադրը դու միշտ կտեսնես, բայց միշտ մի վարկյան ուշ է նկարում։ Այսինքն նկարելու ֆունկցիան էլ է աշխատում, բաթոնի ֆունկցիան էլ է աշխատում, բայց ինքը քո պահանջը չի բավարարում։ Այսինքն այդ երկու ֆունկցիան համատեղելի չեն իրար հետ։ Ինչ որ ինչ որ մի բան քո պահանջի մեջ սխալ է եղել։ Այսինքն դու մի բան հաշվի չես առել, որ քեզ պետքա տվյալ բանը մի քանի միլիվարկյանի ընթացքում, ոչ թե մի վարկյանի։ Տենց բաների ոնց որ տենց հարցերի պատասխանները շուտ գտնելու ու այդ ոնց որ ամեն ինչը այդ requirement-ի պահանջում բացահայտելու մասին է early testing-ի ամբողջ գաղափարը, հա, որ soft-ը պիտի սկսես տեստ անել ու հենց տենց պատկերացնես իրան, որ հələ չկա ինքը, բայց դու ոնց կստուգեիր իրան ամենա առաջի փուլում, հա, այսինքն երբ որ դու արդեն կարդացել ես, դու սկսում ես պատկերացնել ինքը ոնց կարող աշխատեր, ինչ խնդիրներ կարող ունենար, դու քեզ որպես user ինչքանով բավարարված կզգայիր, եթե application-ներ, որը ուներ այսքան ֆունկցիոնալ, հա, ու դու ոնց կօգտագործեիր դա։ Այս ամեն ինչի մասին է խոսքը։ Արդյոք կան իրար հակասող պահանջներ, որ չգիտեմ, սա սենց պետք է աշխատի, բայց համ էլ սենց պետք է աշխատի, եթե տվյալ երկու բանը անհամատեղելի են, այդ պիտի ոնց որ այդ ամենաառաջի կետում բացահայտվի։ Ու այդ իրականում մենակ կոպիտ ասած երբեք մենակ QA-ի վրա չի ընկնում այդ պատասխանատվությունը, միշտ ցանկացած բան ոնց որ դիտարկում ենք որպես թիմային աշխատանք, հա, իհարկե միշտ ոնց որ fail-ի դեպքում է, որ սկսում են մեղավորներ ման գալ, բայց դրա համար ոնց որ ձեր վրա դրած է պատասխանատվություն, որ ամբողջ թիմին համակարգեք, աշխատացնեք, ցենց ասած։ Հա, այսինքն մենակ ձեր պահանջով բիզնես անալիտիկը կարող գնաս վերանայի իր գրած user story-ները, հա։ Մենակ ձեր պահանջով solution architect-ը կարող արխիտեկտուրայում ինչ որ մի բան վերանայի, հա, այսինքն ձեր արած assumption-ների վրա, ձեր ենթադրությունների վրա կարելի է ոնց որ մի քանի բան ցենց քանդել ջրի երես հանել, մի հատ նորից նայել, ուղղակի մենակ նրա համար, որ դուք ասեք, հա լավ, ես համոզվեցի, որ ամեն ինչ ճիշտ է։ Okay։ Այդ նորմալ պրոցեդուրա է։ Միշտ կարելի է ինչ-որ մի հատ հարցով գնալ նենց մարդու մոտ, ով որ տեղյակ է դրանից, ու լիքը հարցեր տալ։ Այնքան միջև որ ձեր մոտ հարցերը սպառված լինի։ Դուք 100% իմանաք, որ այն ինչ որ դուք ուզել եք, տենց ելնելու է մի ամիս հետո։ Հա, ոչ թե մի ամիս հետո երբ որ այդ feature-ը լինի, ասեք, այսի սենց է աշխատում, բայց ես գիտեի սենց պիտի աշխատեր, հա։ Այդ ոնց որ ես գիտեի, թե սենց պիտի լիները, ամենաահավոր արտահայտությունն է, որ կարելի է անել вообще ինժեներինգի մեջ, հա։ Ոնց որ պիտի լինի, ոնց է, ճիշտը մի հատ է вообще։ Այն ինչ որ գրած է դոկումենտում, հա, այն ինչ որ գրել են task-ի մեջ, մարդ դա պետք է անի։ Այդ assumption-ների վրա ոնց որ են սկզբի փուլում մենակ հարցեր ենք տալիս իրար։ Երբ որ գործ ենք անում, երբ որ նոր feature ենք գրում, երբ որ application ենք release անում, երբ որ update ենք թողում, չգիտեմ, maintenance ենք անում, user ենք support անում, կապ չունի ինչ ենք անում։ Այդ դեպքում միշտ աշխատում ենք նրանով, ինչ որ 100% ունենք ու ինչը որ միտեղ գրած է, հա։ Այսինքն եթե միշտ որ ասում եմ 50 տարի աշխատել ես ու գիտես որ login-ը 2 field-ով է լինում, երբ որ տենաս որ 3 field-ով է լինում, այդ պետք է ճիշտ գրած լինի տենց, հա։ Developer-ը չպետք է ասի, այ ես գիտեի թե այս login-ը 3 field-անոց է, դրա համար եմ 3 field-անոց սարքել, չէ։ Ինձ ասել էին 3 field-անոց սարքի, 3 field-անոց եմ սարքել։ Ու կա տենց բան, հա, ես ինքս առաջի անգամ տեսել եմ մի 3 տարի առաջ, ու եմ ասում եի դու չի մարությունը, որտեղ ես տեսել 3 field-ով login։ Երրորդ ինչ է։ Confirm password։
Հա։ Login-ը, որտեղ գրում ես login-ը, password-ը ու confirm ես անում password-ը։ Որտեղ password-ը 12 նիշից մեծ ինչ որ բան պիտի լինի։ Իսկ այդ աշխատողների ծանրաբեռնվածությունը որ գաս հարցեր տաս բան ինքն է այդ օրը արդեն զբաղված լինի, շատ զբաղված լինի, չգիտեմ, պրոյեկտով ռիլիզ անում զբաղված եմ։ Այդ ոնց են անում պրակտիկանում։ Չհասկացա ինչի մասն էր խոսքը։ Չի հասցնում, մի բան խառնվել է իրար, ոնց ինչ-որ ուրիշ պրոյեկտով կամ այս պրոյեկտով։ Իմ ինչև ունեին նմնագործանի, եկել ես կողքից հարց ես տալիս։ Հա։ Ծծակով։ Դե ոնց որ պիտի քեզ պատասխանի միջև 9:30 մնա։ Տենց է ձևը, կամ պիտի ասի, չգիտեմ, կես ժամից արի, կես ժամից ազատ կլինեմ, խոսենք։ Այդ ոնց որ գնաս հարցեր տաս չի նշանակում էլի ֆիզիկապես գնաս իր սեղանի կողքը կանգնես սկսես հարցեր տալ։ Այդ հարցերը կարաս գրես մեյլով ուղարկես ինքը ոնց որ ժամը 9-ին իր գործերը կպցնի, հետո 15 րոպե կտրամադրի քեզ կպատասխանի։ Կամ հաջորդ օրը առավոտը կպատասխանի։ Այսինքն ամեն ինչ դաժի եթե տենց այն որ բաժար է, այդ հարցերին պատասխանելը ոնց որ մի քիչ priority-ով ընկնում է ներքև էլի։ Չէ։ Ինչ դեմոյի մասին է խոսքը, եթե ուղղակի տեքստովի դոկումենտ է։ Այդ դոկումենտի վրա ես գրելու։ Այսինքն, եթե դու կարդում ես, տեսնում ես, որ քեզնից պահանջվում է 3 ֆիլդանոց լոգին, դու ոնց որ լոգինի տեստ кейսերը պիտի ստեղ դրած լինի, դու սենց հանես բացես, լցնես ստեղ։ Երբեք չի լինում, որ դեմո է ալնում։ Միշտ application-ը երբեք չի լինում, սենց մնում ես, մեկ էլ մի օր ասում են պատրաստ է։ Ոնց որ դեմոն միշտ ավելի հետո է ալնում։ Դեմոն ելնում է այն ժամանակ, երբ որ դու պիտի execute անես այդ test case-երը։ Իսկ որ տեստ անելու ժամանակ նկատես որ մի test case օրինակ բաց ես թողես, sense բան կար, բայց դու չես հասկացել որ տենց է, նյութի տենց կարող ես այդ բանը գրես, sense նորմալ է, թե Կարում ես, չէ, նորմալ չի։ Պիտի ոնց որ դրա համար եմ ասում, էլի, պիտի ոնց որ այդ ամեն ինչը միջև իրա պատրաստ լինելը մտածած լինես։ Թե չէ կարող է դու մտածած լինես 3 հատ case, բայց ինքը իրականում մի 40 հատ case է։ Հա, ոնց որ բոլոր հնարավոր ու անհնար տարբերակները արդեն պիտի մտքովդ անցած լինի։ Իրա lead-ը, իրա կողքի նստող մյուս QA-ը չգիտեմ։ Experience-ից է գալիս։ Հա։ պատկերացումն էլի եւ արդեն կարդալուց ինչ։ Այդ սա ժամանակի ընթացքում գալիս է։ Հա։ Ինչ։ Դե մի ասա։ Իսկ նախորդ կուրսից քանի պրոֆեսիոնալ Արդեն 4, 5, 4 4 մեկն էլ կընդունվի 10 չեմ հիշում 14 5-րդը կընդունվի ու այսօր իմանցա որ իր շանսերը շատ բարձր է որ ինքը կարող է միանգամից mid QA ընդունվի որպես իմ մոտ իպամում հա Այսինքն պարտադիր չի ճունի համարը ոնց չի գալիս ոնց որ շատ քրտնաջան աշխատել է հա բայց չասես իրան հանկարծ
Հմ։ Հա, ուսանողը Սամվելն էլ գիտի երևի։ Չէ, вообще ուսանող չի։ Եկը մարդը ռեստորանի մենեջեր տնօրեն բան sense вообще պարապ չի էլի, որ միջև գիշերը 12-ը գործի է ինքը։ Ամեն օր։ Բայց ելնում է, տենց էլ ելնում։ Просто լավ բիզնես է։ Հա, շատ մեղմ ասած։ Այս ասում աստծո ինչ ներն են։ Հա։ Ես եմ ասում շարժել եմ։ Չէ, ոչ ուշացել եք, ոչ շուտ եք եկել, միշտ ոնց որ այդ պահը միշտ ամենաճիշտ պահն է, երբ որ Ամեն մարդ իր մասով է ինչ որտեղ գնալ եք վիզ դնում, էլի։ այսօր չեմ հիշում ձեր բան չաթերից մեկում Լևոնն էր գրել, ԻՊԱՄ-ում ինտերվյու էինք անում մեկին սենյորի համար, ես չէի հավատում, ինձ ռեկորդինգն են ուղարկել, ինքը հեսա ասեմ քանի տարեկան էր, միշում։ 40 թե 42 տարեկան։ Հա։ 4 տարի է բանով զբաղվում։ 4 տարի առաջ փոխել է բանի, հիմա լիդա ընդունվել է բան։ Ախպեր բանը, սա ոչ մի բան չէ։ 40-ն անցա, 4 տարի առաջ է սկսել զբաղվել առհասարակ IT-ով, ու այսօր չէ, էլի, в общем, անցնելու պահին անցնում էր lead QA-ի համար հարցազրույց։ Իսկ այդ տարիքում, չգիտեմ, sense կատաստրոֆիկ էնտուզիազմ է պահանջում, էլի, որ դու այդքան հավես ունենաս, ու լուրջ է, տենց շատ լուրջ հավես պետք է ունենաս, որ գնաս ԻՊԱՄ-ի lead-ի, որտեվ ԻՊԱՄ-ի lead-ը են որ լուրջ, sense շատ ահավոր մեծ դարդ է։ Ահավոր։ Բայց ինքը այսինքն դուք չեք ընդդեմ լիդեր։ Լիդերից մեկը ես եմ։ Մեկը։ Հա։ Вообще ԻՊԱՄ-ը sense շատ ճյուղավորված է ու շատ տարբեր section-ներ ունի, տարբեր մարդկանցով թիմեր ունի, ամեն թիմ ունի իր մենեջերը, որը ունի իր մենեջերը, որը էլի ունի իր մենեջերը ու տենց։ Ոչմ։ Ես էլ վերջացնենք ու վсё, հա։ В общем, այս ամեն ինչը ինչեր խոսացինք, եզրափակելով այս context dependent գաղափարով, հա, որ ամեն բան, вообще այս ոլորտում միշտ կախված է իր կոնտեքստից։ Դա նշանակում է, որ ամեն անգամ, երբ որ նոր application եք տեսնում, այդ application-ը լինելու է ձյան փաթիլի պես ուրիշ, հա։ Եթե երկու հատ տարբեր չգիտեմ, shop եք տեստ արել, միշտ մեկում լինելու են նենց սխալներ, որ մյուսում չեն եղել, հա, ու հակառակը։ Եթե երկու հատ social network եք տարբեր տեստ անում, միշտ մեկում լինելու են նենց բաներ, որ նախորդում չի եղել ու հակառակը։ Ու անընդհատ տենց է լինելու։ Բայց ոնց որ ամեն դեպքում դուք միշտ կիրառելու եք նույն մոտեցումը, որովհետև իրանք նույն ինդուստրիայից են, ունեն նույն ռիսկերը, համարյա թե, հա, ունեն նույն օգտագործողները, ունենալու են նույն ակտիվությունը եւ այլն։ Դրա համար են այս բոլոր մոտեցումները համ իրարից անկախ, համ իրար լրացնող, հա։ Այսինքն միշտ մեկի մասին մտածելուց այն մնացածն էլ պիտի հիշեք, որ եթե ես ընտրել եմ այս approach-ը, սրանով աշխատում եմ ու հասել եմ մի հատ նայած մակարդակի, որ իմ մոտ արդեն 3 release-ը defect free է, բացարձակ sense QA-ները քնում են, в общем, բան չունեն անելու, էլ test case չկա ստուգելու, այդ նշանակում է, որ ոչ թե տենց իդեալական գործ է արել, այլ ժամանակն է ինչ որ մի բան փոխելու, հա։ Ժամանակն է թազա գործ հորինելու։ Ինչ անենք, որ պարապ չմնանք, կարելի է sense մոտեցում կիրառել մի հատ։
կարելի է սկսել նենց բաներին վրա նայել, որ կյանքում ուշադրություն չենք դարձրել։ Հա, կամ պրոստը կարելի է մի հատ մեր production-ի application-ը վերցնենք, մի հատ սովորական user-ի դիման օգտագործենք։ Կարող է իսկականից շատ զզվելի է։ Random test։ Հա, որովհետև մենք, չգիտեմ, աշխատել ենք միշտ այս ֆունկցիոնալի վրա, հա, մենք չգիտենք вообще այդ application-ը ինչ է կատարվում։ Global project-ը մի հատ կարելի է վերցնել նայել, հասկանալ, կարող է մարդիկ կան, որ էլի ոնց որ բաժանված են տարբեր սթրիմերի ու տեղյակ չեն application-ի մնացած մասում ինչ է կատարվում առհասարակ։ Իմ պրոյեկտում մենք ունենք 3 ամիսանոց շիֆթեր, որ թիմը մի շաբաթով գնում է ուրիշ սթրիմ։ Այսինքն դու գնում ես մի շաբաթ աշխատում ես միտեղ, որտեղ կյանքում չգիտես ինչ է կատարվել։ Լրիվ ուրիշ մարդիկ են, լրիվ ուրիշ գործ արվում, լրիվ ուրիշ տեմպ է, հա, լրիվ ուրիշ environment է եւ այլն եւ այլն։ Հետո մի շաբաթ հետո նորից գալիս ես քո հին գործին, ու ասում ես, «Որա, այնտեղ մի հատ նես լավ բան էին անում, մենք չէինք անում», ու միշտ հետդ էլ մի բան տանում ես այն մյուս տեղը։ Հա։ Հա։ Այսինքն երբ որ դուք, չգիտեմ, ինչ որ X ժամանակ աշխատել եք, թեկուզ ձեր պրոյեկտում կապ չունի այդ որ կամպանիայում կլինի, ինչ ուզում ալնի, միշտ կարաք ձեր մենեջերին ասեք, որ դուք ուզում եք մի որոշ ժամանակ մի հատ ուրիշ բանով զբաղվեք, հա, որ պրոստը ձեր հայացքը թեքվի այդ անընդհատ նույն բանը չտեսնեք։ Դա միշտ հոգտացնում է, ձանձրացնում է ու միշտ ազդում է ձեր էֆեկտիվության վրա։ Ճիշտ է, այդ ձեր մենեջերը ոնց որ պիտի իմանա դրա մասին, բայց եթե մոռացած լինի, հիշեցրեք իրան, որ կարող է ինձ մի շաբաթով կամ 2 շաբաթով տեղափոխես ուրիշ պրոյեկտ կամ ուրիշ սթրիմ կամ մի քիչ ուրիշ task-եր տաս, որ ոնց որ ես էլ մի ուղղությամբ չմտածեմ, հա, այսինքն գծային չլինի իմ մտածելակերպը, չիմանամ թե այս application-ը մենակ այնա ինչ որ ես եմ անում։ Ոնց որ ու պլյուս տենց զուտ հավեսի համար կարաք ձեր Jira-ի բորդում մեկ-մեկ բացեք, նայեք вообще մնացածները ինչ են անում։ Այսինքն ինչ կա, որ կարող է ձեզ հետաքրքրի։ Մենք մարդ ունենք, ով զուտ functional QA-էր, բայց հիմա գնացել է performance-ի stream ու իրեն չենք կարող հետ բերենք, որովհետև գնացել այնտեղ իրեն դուր է եկել, ասում է ես մնում եմ performance-ում թազա մարդ ընդունեք ձեզ։ Այսինքն, բայց ինքը ոնց որ տենց միջև է ասում էր չէ լավ պրոդեր է, գնամ 0-ից ծրագրավորման լեզու սովորեմ, ինչա 2 հատ սկրիպտ պետք է գրեմ, performance անեմ, հետո գնաց դուրը եկավ։ Այսինքն միշտ կարա լինի տենց բան։ Դուք էլ փորձեք, էքսպերիմենտները միշտ ողջունելի են։ Եկեք հիմա մի հատ դասից ինչ հասկացանք, ինչ չհասկացանք, մի հատ խոսանք։ Խմբում ելնելու է, չէ՞, սերվիս ամենը։ Հա։ Խմբում էլ ալնելու, վիդեոյի մեջ էլ ալնելու։ Հարցեր չունեք вообще։ Բայց ես չհասկացա։ Այդ ամբողջ նյութը ինտերվյուի հարցեր է, ասենց մանել։ Հա։ Հիմա տեստինգը արվում է Ինչքան հնարավոր է շուտ։ Այն հարցերը ինչ որ ձեր տեստերի մեջ ելնում է, այդ բոլոր հարցերը հիմնականում ելնում է այդ ինտերվյուի հարցեր, հա։ Կասեմ, հələ սաղ չեմ նայել, ուղղակի։ Ես այդ տեստինից բացակայում եմ, ես զրացնեմ թե չէ։ Հա։ Դու էլ ես բացակայել ոնց է։ Ինչ դասի եք գնում։ Ես գիտեմ ինչ հարցի, ես ամենը չկայացնի, սա պրակտիկան մասին այն պրակտիկային ճանապարհն է, այն պարտադիր քայլեր։ Ինքը նորմալ կոնցեպտ է, հա, որի տարբեր մասեր միշտ կարելի է կիրառել։ Բայց պրակտիկորեն իրենք հաճախ են կիրառում այդ մասի, թե Կախված է կիրառողներից, հա, այսինքն եթե չի կիրառվում, բայց մտածում եք, որ դա պետք է կիրառել, կիրառեք։ Այսինքն սա այն մոտեցումներն է, որ միշտ ճիշտ է առաջարկել, դաժե եթե չկա։ զուտ ուղղակի որ ավելի վստահ լինեն ճիշտ ու սխալ։ Ոնց որ ավելիով չէ, որ վստահ լինեն։ Հա։ Տենց աշխատում ենք դրանք։ Այս այն պրինցիպներն է, ինչի շուրջ ոնց որ համաձայնության են եկել ոլորտի մեծամասնությունը, հա, իսկ այն մարդիկ, ովքեր որ չեն հետևում, այդ այն մարդիկ են, ովքեր ասում են
դե լավ պետք չի դոկումենտացիա գրել, դե լավ սենց էլ անենք կլինի, դե լավ էսի ոչինչ, հա, այդ Աշխատելաձևին այսինչ է։ կա կոնկրետ process-ներ, որոնցով պետք է աշխատել, որպեսզի հետո խնդիրներ չունենալ, հա, այսինքն եթե գնալու ես միտեղ 3 ամիս աշխատես, հետո դուրս գաս, պրինցիպի, որ ասում եմ, հա, ինձնից հետո ջրհեղեղ կարաս ոչ մի բան չանես вообще։ Այդ ռեկոմենդացիաները հիմա չի աշխատում, տենց շատ, հա, այսինքն ոնց որ ոչ պաշտոնական։ Բայց եթե Որ դու լավ ես աշխատել ի մատերիալը։ եթե եղա որ շուտ փոխում ես աշխատանքի տեղը, արդեն օքեյ չի, չէ՞։ Սրա դրա մասին չի խոսքը, խոսքը նրա մասին է, որ միշտ կարելի է ոնց որ գլխարად անել, եթե դու տեղ պերսպեկտիվա չունես։ Հա, այսինքն քեզ մեկ է շարունակությունը։ Բայց արդեն այդ ոնց որ քո խղճի վրա է մնում, էլի։ Եթե ոնց որ եթե օքեյ ես տենց աշխատելուն, օքեյ, բայց հետո ոնց որ հաջորդ գործի տեղը երբ որ քեզ հարցեր տան, ոնց դու չես կարող այդ հարցերին ճիշտ պատասխանես, որովհետև քեզ որ ասեն նախորդ պրոյեկտում ոնց ես աշխատել, հա, ասենք օրինակ Agile-ի ինչ ցերեմոնիաներ ես օգտագործել, դու կասես Agile-ը ինչ էր։ Այսինքն չես արել 3 ամիս աշխատել ես, Agile չեք արել, դու չգիտես այդ ինչ է, բայց քո CV-ում գրած է որ դու գիտես Agile-ը ինչ է։ Դա ենթադրում է որ քո նախորդ պրոյեկտում եթե Agile-ը եղել, դու գիտես այդ ինչ է ու տենց էլ արել ես։ Արարողություն, արարողակարգ։ Չգիտեմ, տենց Նենց էլ են ասում։ Հա։ Լավ, ուրիշ Այդ early testing-ը որ կա։ Ինքը SDLC-ին որ կա, testing-ը օրինակ արվում է բանից հետո, չէ՞, deployment-ից հետո, TD-ից հետո չի։ Այսինքն դա ավելի շուտ են կանելու այդ SDLC-ի համար, չէ՞։ Չէ, իր early testing-ի պրինցիպը այն է, որ ինքը որպես այդպեսին SDLC-ի մեջ իր մի կտորն է, հա, այսինքն SDLC-ում որ գրած է testing, այդ test execution-ի պահն է, երբ որ դու աշխատացնում ես քո test case-երը, երբ որ դու աշխատացնում ես քո automation-ը եւ այլն։ Բայց իր գաղափարը այն է, որ testing-ը պետք է սկսի ինչքան հնարավոր է շուտ։ Հա, ոչ թե ինչքան հնարավոր է շուտ մինչև պրոյեկտի սկսելը, այլ պրոյեկտի տարածքում, SDLC-ի մեջ։ Առաջինից օրվանից սկսած, հա, այսինքն requirement analyze-ը նույնպես testing-ի process է, որը պիտի արվի։ Գաղափարը որպես այդպեսին էդ է, հա, այսինքն ամեն ինչ մտածել հնարավորինս շուտ։ Մի քայլ առաջ, 5 քայլ առաջ, 10 process առաջ։ Իսկ ինչ մեզ կարող խանգարի, օրինակ, որ ասում ես ամեն հնարավորինս շուտ, ինչը կարող մեզ խանգարի, որ շուտ օրինակ չկարենք, սկսենք մի քիչ։ Այդ վատ որակի requirement-ը application-ի ֆիզիկական դիզայնի բացակայությունը, հա, մարդկանց ալարելը, անուշադրությունը, հավեսի բացակայությունը, ոչ իմ տենց, տարբեր տոտալ ալարկոտությունը։ Դա իհարկե տենց չի լինում, պրոյեկտում միշտ էնտուզիազմով մեկը լինում է, որ սաղին հավեսի է գցում, բայց լավ կլինի այդ լինեք դուք։ Հա։ Այս հարցերը որպես այդպեսին կարան շատ տարբեր հնչեն, հա։ Այսինքն կարա հարց լինի, օրինակ, չգիտեմ, իմ ասած օրինակի նման, հա, 3 հատ
bug free release ես արել։ Կհամարես, որ քո product-ը 100% որակով է։ Խի ու պիտի բացատրես խի, հա? Չէ, որովհետև sense, հա, որովհետև sense։ Հա, այսինքն հա, որովհետև չգիտեմ, ես ունեցել եմ մի հատ 6 ամսանոց stabilization-ի ֆազա, հա, օրինակ, որտեղ սա այդ թվարկած հնարավոր խնդիրները արդեն իսկ լուծված են ու նորմալ է, որ ես 3 հատ defect free release եմ ունեցել, հա, նույն ձևով կարաս հարցին հայել պատասխանես, չէ էլ, բայց ոնց որ ամեն պատասխանը պիտի ունենա իր շարունակությունը։ Ցանկացած ինտերվյուերի հարցի պիտի պատասխանես նախադասությունով, ոչ թե հա, չէ, չգիտեմ, երևի, հա, այսինքն այդ հա ու պիտի լինի հա, որովհետև sense, հա, կամ չէ, որովհետև sense, որ ոնց որ հաջորդ հարցը պիտի ձևավորվի համել քո պատասխանից։ Okay, այդ հան ու չեն նշանակում է դու ոնց որ ուզում ես, որ այդ ինտերվյուն էլ չշարունակվի, հա, մի բան ասես, ասի դե լավ, դե որ հավես չունես, դե գնա տուն։ Այն որ ասում է դու որ հավես չունես, ես որ вообще չունեմ, հա։ Իսկ այդ պատասխանը հան կարա ճիշտ լինի։ Հա, ասացի։ Եթե հիմնավորում ես ինքը արդեն կարող։ Հա, որովհետև դու համարում ես, որ այդ գտնվում ես այն ֆազայում, որ application-ը անցել է SSS process-ները, հա, այսինքն դու քո ճիշտ testing-ի process-ը վերջացրել ես, դու ունեցել ես նորմալ ստաբիլիզացիայի ֆազա, որի ընթացքում լուծել ես քո բոլոր application-ի ստաբիլիզացիայի խնդիրները, ու նորմալ է, որ application-ը մի օր սկսի լավ աշխատել։ Հա, այսինքն դա բնական բան է, այսինքն օրերից մի օր գալու է այդ օրը, որ application-ը նորմալ աշխատում է։ Այդ անհարմարությունը ոչ թե bug է, այլ ինչ որ մի բանի improvement-ի անհրաժեշտություն է, հա, անհարմար է, որովհետև խի։ Կարող է քո user-ի համար շատ էլ հարմար է։ Դրա համար այդ մոտեցումն էլ պիտի լինի, դու դրան նայում ես որպես այդ application-ի ինժեներ, թե որպես user։ Հա, դու որպես ինժեներ կարաս նայես, ասես էս ինչ գեշ զզվելի հիմարություն է, հա, բայց user-ը ասում է ֆանտաստիկ, էս այնա ինչ որ ես միշտ ուզել եմ։ Լրիվ նորմալ է։ Պետք օրինակ user-ների քանի տոկոսն է իրան դուր գալի, այդ քանի տոկոսն է, որ երբ բաժանել է 40-50%-ային հարաբերությամբ, իրանք ինչ են որոշում։ Այդ տենց չի լինում, ոնց որ այդ քո application-ի target-ը հիմնականում միանման մտածող մարդիկ են, հա, այսինքն ոնց ասեմ, բանի, հա, exterior-ի ճարտարապետերը ոնց որ մոտավորապես նույն ձևի մարդիկ են, այդ մարդիկ ոնց որ չեն սիրում սենց թիթիզ գույնզգույն բաթններ, չեն սիրում ինչ որ italic font-եր, եսի մինչեր, հա, այդ արխիտեկտորների պրոյեկտները որ նայես, կասես Պես մոխրագույն տարածքում մարդիկ ոնց են կարում խոսքի սենց ֆանտաստիկ շենքեր նկարեն, բայց այդ իրանց պետք է, որ հանկարծ իրանց վրա չազդի, այսինքն իրանք չեն սիրում գույն տեսնել, որովհետև իրանք ինչ պրոյեկտ որ անում են, սարքում են այդ բային, այդ պրոյեկտում այնքան գույն կա, որ այդ բաթեններն է մի հատ որ գունավոր լինի, կգժվեն այդ մարդիկ։ Իրանց նմանատիպ բաներում, application-ներում մարդիկ մաքսիմալ խուսափում են գույներից, դաժե չգիտեմ, error message-ներում եւ այլն բաթնները, որոնք պետք է շեշտել, ուղղակի մի քիչ մուգ ու բաց են անում, այդ մարդիկ նորմալ տեսնում են։ Աշխատում արխիտեկտորը, ինքն հանկարծ error-ի պիտի կարմիր ինչ-որ բան բերի, չէ, հանկարծ կարմիր ապրեմ իր կատարած վիճակ։ Հա։ Ինքնուրույն նորմալի մեջ։ Բայց որ կարմիր եղավ դրանից ինչ կլինի։ Չգիտեմ, այդ մարդիկ տենց են, ոնց որ այդ user experience-ի մասնագետները որոշել են, որ в общем, տենց պրոյեկտերում sense է պետք անել, հա, կամ չգիտեմ, ասինքն ամեն ինդուստրիա ունի իրանը։ Հիմա մոդայի կա, որ ժամանցի այդ application-ները, չգիտեմ, սոցիալական ցանցերը եւ այլն, սա gradient-ներ են օգտագործում։
Խի որտեղ մարդիկ այդ իրանց ազատ ժամանակը որ ծախսում են Instagram-ում, այդ մարդկանց դուր է գալի, որ իրենք գույնզգույն բաներ են տեսնում։ Բա մի հատ ուրիշ ուսումնասիրություն պարզել է, որ в общем, եթե ուզում ես successful social media application ունենաս, պիտի տենց գույնզգույն լինի ինքը։ Մարդկանց չի դզում, երբ որ դա սև ու սպիտակ է լինում։ Այդ էլ լրիվ հակառակ կողմը, հա։ Այդ հիպնոզի մի հատ ուրիշ մոդել է։ Մտահոգություն չի, ինչ որ արխիտեկտորները մի փոքր մասը չէ, որ չեն գործով են զբաղված, օրինակ, իսկ մեծ մասը դա։ Չգիտեմ։ Ինձ ոնց որ մեկա, որտեվ ես սենց պարապել եմ, որ control անեմ իմ տարբեր application-ների օգտագործման ժամանակը, բայց մարդիկ կան, տենց կարան անջատված ժամերով նստեն, այդ վիդեոները նայեն, այդ ոնց որ ամեն մարդ ինքն է որոշում, էլի։ Եսին, այդ application-ից չի գալի, ինձ թվում է այդ մարդու որոշումը ուղղակի։ Ուրենք գնում է, էլի մի քիչ շուտ է։ Չունեք էլ հարցեր, հա, վсё, բարձա։ Ինձ թվում էր այս թեմաների շուրջ շատ պիտի լինի խոսակցությունը, բայց հարց չի արվում։ Օրինակ մենք այս թեմաները որ անցանք։ Ձեր հավաքածու, ձեր պատկերացրած փորձով մենք կարենք ունենանք հետագան, որ այստեղ օրինակ 20-30 հարցից բաղկացած ինչ-որ բան, որ ամենաշատն է հարցազրույցների ժամանակ ու նրբությունները կամ հա, ձեր final test-ը հենց տենց մի հատ տեստ է ալնելու։ հա, օրինակ Իսկ ինքը ինչ տարբերակներով։ Երկուստ էլ լինելու է։ Տարբերակներով էլ, գրավոր գրելով էլ, բանավոր պատմելով էլ։ Այն հարցերը, որոնք ոնց որ ինձ կասկածելի թվան, պիտի բանավոր պատասխանեք, էլի։ Ում ոնց հարմար է։ Ինձ երկուստ էլ հարմար է։ Նայած որտեղ եք դիմում։ Իսկ դուք այդ ցանկացել եք, որ կոմպանիաները պետք չի դիմեն։ Մի քանի հատ հա չէ, մի քանի հատ կա, որ կասեմ, որ в общем, եթե ընտրության հնարավորություն ունենաք, այն մյուսը ընտրեք։ Հա? Այդպես կոմպանիա չկա, որ գնանք կփչանանք միանգամից էլ ոչ մի տեղ չենք կարող աշխատել։ Եթե չգնանք չասնեն։ Կան։ Հա, շատ։ Աշխատեք գեմբլինգի ոլորտ չգնալ։ Հա, այդ բան։ Bad construct, այնտեղ ինչա digitain եւ այլն, в общем, այդ բան։ Այնց է դա, էլի, ոնց որ տենց մի քիչ կլրվեք, կձանձրանաք ու ուրիշ ոչ միտեղ չեք ընդունի գործի։ Որտեվ հիմնականում տենց տեղերից եկող սենյորներին մենք առաջարկում ենք գալ մեր մոտ ուսանող որպես։ Ու լավ չի լինի, որտեվ որ գնաք ինչ էլ գիտեիք, մոռանալու եք ու սկսելու եք այդ տենց բեսեդկա վիճակում աշխատել լավ չի, в общем։ Հա, եղելա որ առաջարկել ենք, որ գա ուսանող որպես։ Հա, լուր, անկեղծ դրի։ Չէ, նեղվեց, տենց բան, անջատեց քոլը, տիպը ես բան, տենց լուրջ մարդ եմ, շատ ես ինչ եք ասում։ Ոնց է։ Ելնում է տենց։ Ու ելնում է, որ ջունիորներին ենք ուղարկում իրանց ինտերվյու անելու ու էլի կտրում են ինտերվյուից։ Դրա համար չեմ ասում բոլոր թիմերը իրանցը տենց է, բայց в общем խուսափեք այդ ոլորտը լավ ոլորտ չի в общем։ Սկսելու համար ոնց որ դու կարաս ամենտեղ սկսես ու միշտ կարաս քո ինիցիատիվան ցույց տաս, ուղղակի լավ չի լինի, որ հետո եթե մի բանը այն չի, դու հարմարվես դրան։ Այդ է սա իմ մտավախությունը։
Ես ինքս աշխատել եմ bed construct-ում համարյա մի տարի ու շատ վատ է, в общем, պետք չի։ Ես вообще ոլորտի հետ եմ։ Ինձ անձամբ դուր չի գալիս ահավոր այդ բան, կազինոյի ոլորտը, в общем, հենց տենց։ Okay, всё, հարցեր չունեք։ Ես հիմնադրում եմ ինտերնետի հետ կապված։ Давай։ Սովորաբար լինում է օրինակ 3 քուրով, լինում է 8 քուրով, այդ ինչի՞ց է կապված։ Նույն օրինակ junior հասնի։ Մարդկանց դիմելիությունից։ Հա, այսինքն եթե երկու ազատ վականսիայի համար դիմում է 2000 հոգի, շատ երկար ֆիլտրացիա է պետք անել, որ ճիշտ կանդիդատներ հավաքես։ Ու վերջի փուլում իրականում մնում են, ասենք 4 հոգի պայքարող երկու տեղի համար։ Հա, տեղել կա, որ երկու տեղի համար դիմում է 4 հոգի, իմաստ չունի այդ մարդկանց 60 անգամ տանել բերել։ Այսինքն նույն կամպանիան կարող է մի հաստիքի համար մի անգամ լինի ու շարքանացում դառնի, անգամ երկու կապված քանի դիմի։ Հիմնականում տենց չի լինում, որովհետև հա ոնց որ եթե կամպանիայի նկատմամբ հետաքրքրությունը չի աճում, պակասում է, կամպանիան գնում է փակվելու, էլի, իրանք մարդ չեն հայարանում։ Ոնց որ կամպանիան երբ որ զարգանում է, աճում է, իր մասին ավելի շատ մարդ է իմանում հետաքրքրվողներից, հա? Այսինքն այդ hiring-ի process-ը անընդհատ աճող process է։ Եթե կամպանիան նոր է, առաջի ամսում ընդունել է 10 հոգի, երկրորդ ամսում պիտի ընդունի 20, ենթադրենք, երրորդում 40։ Եթե տենց չի հակառակն է, ուրեմն կամպանիան կփակվի հեսա։ Կամ էլ մարդիկ պրծել են արդեն, այդ երկրում էլ մարդ չկա, ոչ մեկ չի ուզում գործ փոխի, չեն դիմում։ Պրակտիկան ինչ է ցույց տալիս, օրինակ այդ նոր ուսանողները, նոր ավարտած ինչ-որ մենց քիլո, իրանցին ապրել այլ ոլորտներ կա, որ ոնց փորձ են լինում, ֆինանսական ոլորտներն են արդյունքական, ստեղ հնարավորությունը շատ ավելի բաց է։ Չէի ասի շատ ավելի բաց է, նույնն է, իհարկե բոլորը նախընտրում են փորձով մարդ վերցնեն ու մաքսիմալ բարձր seniority level-ով, հա, բայց երբեմն ոնց որ քեզ պետք չի 40 հոգի senior ունենաս, հա, քեզ պետք են նաև մարդիկ, ովքեր պիտի օգնեն այդ senior-ներին։ Դրա համար միշտ սենց լողում է այդ պահանջարկը։ Հա։ Ինչքանով ես եմ լսում, շատ է դաժե, այն որ այդքան ուսանող չկա, ինչքան որ internship-ի ծրագրեր կան, էլի։ Ցանկացած engineering-ի ոլորտում առհասարակ, կարաք հիմիկվանից էլ սկսեք ուղարկել ու вообще բան տենց կարաք ակտիվացնեք ձեր LinkedIn-ի account-ները։ Այսքան է, ինչ որ միջև հիմա անցել ենք, այդքանը ավելի քան բավարար է։ Մենք համապատասխան CV կազմել սովորել ենք։ Համապատասխան CV-ն ժողովուրդ, եկեք ասում եմ ավելի լավ մի անգամ ցույց տամ։ Հա։ Ես ստեղ պատրաստի կադիր արդեն գիտեմ ձեր համար։ Դասընթացի մասնակցում, ասում անսահմանափակ տեղ ունենք։ Հա, ճիշտ ասում։ Ոնց որ մեր մոտ վականսիաները չեն փակվում, հա, այսինքն երբ որ հայտարարություն ենք տարածում, այդ զուտ ունի բան, տենց մի քիչ շուկան ակտիվացնելու բնույթ։ Թե չէ մեր hiring process-ը ոնց որ չի կանգնում։ Չէ, երբեք մենակ senior չի եղել։
որովհետև ոնց որ LinkedIn-ով եկող մարդկանցից ոնց որ ուզում ենք մաքսիմալ seniority level։ Այն մնացած ժողովուրդը ոնց որ տենց ծանոթներով բան, տենց գալիս են։ Juniorներին վերցնում ենք հիմնականում IPAM-ի school-ից, օրինակ, հա։ Բայց այստեղ հիմա պատրաստի կադրի կա։ Դե սա ոնց որ մնա մի 3 դաս, մենք քիչ-քիչ կսկսենք այդ process-ները անել։ Ոչինչ, հեսա այդ internship-ի փուլը որ անցնի, այն կամպանիաները ովքեր որ արել են, նորից են անելու։ Հիմա Samverance խումբը որ ավարտեց IPAM-ի, մենք մի հատ նորից անելու ենք։ Ու տենց միշտ անելու ենք մի հատ նորից, էլի։ Պարզվեց դաժե իրար կողքին նստել։ Հա։ Դե հաջորդին հաստատ կանցնենք։ Այ հաջորդի համար պետք է գնաք լավ անգլերենի։ Դա այնքան անգլերենը չէր, ինչքան հարցերը։ Մոտավորապես 2 ամսից, հա ոնց էր։ Չգիտեմ հաջորդը կհասցնենք այս տարի սկսենք թե չէ։ Որտեվ այդ բանի IPAM-ի school-ի այդ ինտերվյուի process-ը մի հատ շատ ահավոր է, в общем, կարճ ասած, շատ ծանր է։ Ես մտածում եմ просто արժի ինչ-որ տեղից։ Օրինակ կողոպտերը տենց մասնագետես գնալիս ոչ թե junior բան։ Ինչ է։ Քեի մասնագետ չան, բայց ոլորտում կարող է ասում, դա ասում ուրիշ։ Գնալիս ինքը junior, մենք թե ուզում ես փոխես։ Չէ, դնում ես է։ Իրական ասենք ահավոր է պետք է Ժողովուրդ, այ այսքան պրիմիտիվ, հա? Այսինքն մաքսիմում շատ ինֆորմացիա, մաքսիմում քիչ թիթիզ բաներ։ Ստեղ մենակ կարելի է այս բանը սկիլերի մասը բարձրացնել վերև, հա, experience-ից ավելի վերև հանել, որտեվ այդ մի քիչ ավելի շատ հետաքրքիր է, քան վերջի աշխատած 4 տեղը, հա։ Ոնց որ profile մի հատ մի 3-4 նախադասություն լավ է, հա, եթե ավելի շատ բան կուզեք պատմեք ձեր մասին, օքեյ, բայց ոնց որ ոչ ավել, քան սրանից ոչ մի 2 տողել ավել է, արդեն շատ է մի քիչ։ Okay. Experience չէ, ոչ մի դեպքում նկարով մի սարքեք CV-ները, ոչ մի դեպքում։ Okay, նկար դնելը CV-ում դա բանն է։ Ֆոտոմոդելների, դերասանների, բան տենց մարդկանց համար է, հա, որ ում գործի ընդունվելու համար այդ, в общем, դեմքը պետք է, в общем։ Այս ինդուստրիայում вообще բացարձակ։ Եսիմ։ Կարաս գրես, в принципе։ Եթե 70 բացը, Իմ CV-ում էլ չկա, իմ CV-ն հենց սրա վրա էլ սարքած է։ Ուղղակի հիմա չունեմ, կարծեմ։ Գցես, լավ։ Հա։ Սկիլերում օրինակ ոնց են գրում։ Ինչ է։ Սկիլերում ինչ են գրում։ Գրում են, ասենք, user requirement։
requirements նայենք ես նայենք post-ին գանք օգտագործենք թե Skiller'e. Mesela Soft-skillerով, hard-skillerով դիգրել։ Բայց այդ soft skill-երի նաև իրական զիվի մեջ հա նայում են որ դու գոնե տեղյակ լինես որ в общем տենց բան կա էլի Թե չէ բոլորը գիտեն որ եթե դու ինդուստրիայում չես աշխատել դժվար problem solving-ի ու people management-ի skill-եր ունենաս IT-ական Եթե դեմ սեզոն վարում Հա Ա ես ոնց որ տենց միշտ պետք է ինչ-որ սերիալ նայելուց եմ Marvelous Հարակ Telegram-ը Ճիշտ է Telegram չունեմ ես կոմպի վրա Սվեթն չի բաց Գցել ես? Հա, всё Ունեք, իսկ բանը skiller-ի մասը ես բան կանեմ այդքան ուղղակի չեմ հիշի, որ դաժե ասեմ իմ CV-ի մեջից կարամ կոպի անեմ ուղարկեմ, որ բառը, որ ձեզ գոնե մի քիչ ծանոթ է, այդ կարեք տալու Բայց պիտի պատասխանես, в общем, այդ հարցերին Դուզեցը մի կողմ, պիտի հետո դրան առնչվող հարցերին լավ պատասխանես Այս սլայդում ես կողարկեք, Հա Ստայքում կուղարկեմ, այդ դասի մեջ էլ կլնի Всё, եթե հարցեր չունեք, հիմա կարաք ինչից ուզեք խոսանք